Ռոբերտ Քոչարյան, ինչպես որ կամ։ Երկմասանոց մեծ ֆիլմի պրեմիերա, պատմություն առաջին դեմքից։ Սեդրակ Քոչարյանի հայրը, Սարգիս Քոչարյանը, Դաշբուլաղ գյուղի քահանան էր։ Մեծ ֆիլմ։ Ընտանիքը ամբողջությամբ այնտեղ էր ապրում, բացառությամբ 1-2 ամսվա, երբ Բելան վիրավորվել էր։ Երկու մասից։ Ինքը ինձ զանգեց եւ խնդրեց, որ ես այդ հարցը իրեն համար լուծեմ։ Շատ ցավալի էր այդ ամենը տեսնելը։ Ինձ համար առաջի ազդակը եղավ, երբ գունդը գրավեցին։ Իշխանությունը փոխում է ամեն ինչ, բայց ոչ բոլորին։ Հրաժարական է տվել վարչապետ Սերժ Սարգսյանը։ Այն ժամանակ, երբ Սեդրակ Քոչարյանի հետ հանդիպեցինք, նախագահ Քոչարյանը արդեն մի քանի օր է ինչ կալանավորված էր։ Դա հենց այդ գիշերն էր, այդ գիշերային նիստը, որ հետո պարզվեց, որ իրար զանգում են հեռախոսով։ Ես Քոչարյանի հետ կապված ինչ կա նորություն կա։ Քոչարյանը կլինի։ Մենակ էի, շատ փոքր խուցում, 7.5 քառակուսի մետր էր։ Ռուսաստանի նախագահան այցելեց, ինքը այսպես աթոռները դրեց, ասեց՝ Բելլա Լվովնա, նստեք, խոսենք։ 3-4 հոգի ենք սենյակում, երբ որ ինքը 5 րոպեվա մեջ նկարագրեց ինչ է իրավիճակը։ Նախագահի անվտանգության ամենալարված շրջանը 44-օրյա պատերազմ։ Այդ պատերազմում մենք չպետք է պարտվեինք։ Պարտվելու պատերազմ չէր։ Եվ այդ չոր, ռացիոնալ տրամադրությունը փոխանցել մեզ։ Ռոբերտ Քոչարյան, ինչպես որ կամ։ Մայիսի 6-ին ժամը 21:30-ին Ռոբերտ Քոչարյանի եւ Հայաստան դաշինքի պաշտոնական հարթակներում։